Պարոն Արշամյան, Արամ Խաչատրյան համերգասրահում այսօր տեղի ունեցավ վերելակի բացման, այսպես ասած, հանդիսավոր արարողություն։ Հետաքրքիր օրինակ, այս համերգասրահը երբևէ չէր ունեցել, իրենք էին դիմել ձեր նախաձեռնություններ եւ մոտավորապես ինչքան գումար ծախսվեց այն կյանքի կոչերում։ Իրականում չի ունեցել վերելակ Արամ Խաչատրյան համերգասրահը 44-օրյա պատերազմից հետո այցելեցի համերգասրահ, այն ժամանակ տնօրենը Վիկտոր Մնացականյանն էր եւ խոսում էինք, որ պատերազմի հետևանքով մենք նաեւ ունենք բազմաթիվ հաշմանդամություն ունեցող անձինք, որոնք հենաշարժական նաեւ խնդիրներ ունեն եւ նաեւ քանի որ ֆիլհարմոնիկը ինքը շատ է ակտիվացել իր գործունեությունը, գիտեք, երբեք այսպես չի եղել, ամեն օր համերգներ ունեն եւ դա արդեն մոտավորապես 2 տարի ամեն օր, ամեն երեկո որևէ միջոցառում կա այստեղ։ Ինչի համար շատ ուրախ եմ, որովհետև մշակութային նման օջախները պետք է շատ ակտիվ գործեն։ Եվ քանի որ հիմնականում օջակն է վերևի հարկերում, այսինքն տոմսերը նաև ինքնին ավելի մաչենի են եւ թոշակառուները, ծերերը նաև հիմնականում այդ տոմսերն են գնում, որոշեցինք, որ լավ կլինի, որպեսզի հիմնադրամը օգնի այստեղ վերելակ տեղադրել, որը հնարավորություն կտա թե հնաշարժական խնդիրներ ունեցող մարդկանց, թե նաև ծերերին եւ թոշակառուներին հեշտ տեղաշարժվել, այսինքն վերևի հարկեր, ինչպես նաեւ քանի որ այստեղ զուգահեռ գտնվում է, այո, ներքևի հարկում, -1 հարկում, նաեւ աշխատակիցներին, որպեսզի մարդիկ հնարավորություն ունենան իջնելու նաեւ օգտվելու լվացանից եւ զուգահեռներից։ Ի վերջո դժվարությամբ իհարկե նաև այս վերելակը բերեցինք, որտեղ ինքը նաև դժվարությամբ տեղադրվեց, իր որտեղ ճարտարապետական առումով ուղակի բարդ էր այստեղ աստիճանների աշնանավանդակի այդ մեջտեղում տեղադրելը, եւ այսօր ունենք այն, ինչ ունենք։ Ծրագիրը ֆինանսավորել է Հոլանդիայի մեր տեղական մարմինը, մոտավորապես ինքը 32 միլիոն դրամի ծրագիր է եւ շատ ուրախ եմ, եւ նաեւ կարեւորը գիտեք որն է, որ իրոք ինքը օրինակելի դառնա նաեւ մյուս մշակութային օջախների համար, որպեսզի հենաշարժական նաեւ հատկապես խնդիր ունեցող մարդիկ կարողանան հեշտ այցելել, հեշտացնեն իրենց կյանքը, որպեսզի իրենք կարողանան, այսինքն, այցելել նման մշակութային օջախների, միջավայր թե քարտակներն ենք տեղադրել, եւ կարծում եմ այսքանը։ Պարոն Արշամյան, մի քանի օրից տարեկան հեռուստամարաթոնն է, որն է լինելու այս տարվա հեռուստամարաթոնի կարգախոսը, ի՞նչ նորություններ կան այս ամ։ Իրականում մենք շարունակում ենք մեր անցած տարվա, այսպես ասած, հիմնական ուղղությունը, որն է համայնքներում, հատկապես սահմանային համայնքներում կենսունակ համայնքներ ձևավորելու եւ կենսունակ նպաստելու, որպեսզի մենք ունենանք Հայաստանում եւ նաեւ Արցախում, հատկապես սահմանային շրջանում կենսունակ համայնքներ, որտեվ անցած այս ամբողջ տարվա ընթացքում մենք մեր ուշադրությունը սևեռել ենք ոչ միայն Արցախի վրա, որտեղ հսկայածավալ աշխատանքներ ենք տանում, այլ նաեւ Տավուշից մինչև Սյունիք ընկած այդ սահմանային հատվածում, միևնույն ժամանակ նաև Հայաստանի հյուսիս արևմտյան շրջաններում, Շիրակի մարզում, Արարատի մարզում, Արմավիրի մարզում, ավելի շուտ Արմավիրի մարզում կներեք, լուրջ ծրագրեր ենք իրականացնում եւ փորձում ենք այնպիսի ծրագրեր իրականացնել, որպեսզի համայնքը, համայնքի անդամները, մեր հայրենակիցները, այսինքն հավելել արդյունք նաեւ ստեղծեն դրա արդյունքում։ Եվ այս տարվա կարգախոսն է, մենք ստեղծում ենք կենսունակ համայնքներ, հեռուստամարաթոնը հոբելյանական է, ինչպես նաև այս տարի հիմնադրամի 30-ամյակն է մեր հեռուստամարաթոնը, այսինքն 25-րդ հեռուստամարաթոնն է։ Եթե հիշում եք, ժամանակին այդ հեռուստամարաթոնները իրականացվում էին միայն Լոս Անջելեսում, բայց 19 թվականից մենք որոշեցինք նաև Հայաստանում էլ ծրագրեր ունենալ, այսինքն հատուկ ծրագիր ունել հանրայինի եթերում, և այս տարի նույնպես հանրայինի եթերում 3 ժամանոց հաշվետու ֆիլմ ունենք, նաև հարցազրույցներ ունենք, այսինքն ցույց ենք տալիս մեր վերջին 1-2 տարվա ամբողջ գործունեությունը, և
ամսի 24-ին 17:00-ից մինչև ժամը 20:00-ն է լինելու մեր հեռուստամարաթոնը, որից հետո Միացյալ Նահանգներում, արդեն Լոս Անջելեսում մեր գործընկերները այնտեղի ժամանակով ժամը 14:00-ից մինչև 3:20-ը կշարունակեն ծրագիրը։ Պարոն Աշամյան, նախկինում նկատի ունեմ նախկին իշխանությունների ժամանակ այս մարաթոնը աչքի էր ընկնում, այսպես շոու-բիզնեսի ներկայացուցիչների ակտիվ մասնակցությամբ գնում էին Լոս Անջելես մասնակցում։ Կարծեք հատու կարողակարգեր հիմա որ չափով այս ավանդույթը պահպանվել է, ընդհանրապես փորձում եք ներգրավել նրանց, թե այս ծրագիրը դուրս է մղ։ Իհարկե փորձում ենք, սակայն այս տարվա եւ անցած տարվանից սկսած իրականում մեր բոլոր, այսինքն հաշվետու ֆիլմերում նաեւ մեր հիմնադրամի աշխատակիցներն են ներկայացնում հիմնադրամի ծրագրերը, եւ այս տարի, այսպես ասած, միքս են կարել հայտնի հաղորդավարներ, հայտնի դերասաններ նաև մասնակցում են մեր ծրագրերի ներկայացմանը հիմնադրամի աշխատակիցների հետ, այսինքն ձևաչափը մի քիչ փոխել ենք, որպեսզի այսինքն տարիներով նույն բանը չանենք, եւ շատ հետաքրքիր ծրագիր է, եւ խորհուրդ կտամ մեր հայրենակիցներին, որպեսզի ընդ որում ֆուտբոլի աշխարհի առաջնության խաղերի, այսպես ասած, մեջտեղում է ընկած եւ կարող են դիտել հեռուստամարաթոնը, ինձ նվիրատվությունները անել, որտեղ առցանց հարթակ ունենք շատ հարմար եւ արագ գործող, ինձ նվիրատվությունները անեն եւ իրենց բոլոր նվիրատությունները կհասնեն շահառուներին, հետո արդեն շարունակեն դիտել ֆուտբոլի աշխարհի առաջնության խաղերը։ Վերջին տարիներին հիմնադրամը անդադ մամուլի նաեւ ընդդիմադիր ուժերի այսպես ուշադրության կենտրոնում էր, այս տարի ինչ ակնկալիքներ կան ի վերջո, այս ամենը որ չափով է խանգարել մեր սփյուռքին ներդրումների առումով։ Ցավոք սրտի հիմնադրամը, հիմնադրամի գործունեությունը սկսեց քաղաքականացվել 18 թվականից հետո, չնայած մինչ այդ էր ինքը շատ ավելի քաղաքականացված, որովհետև բայց առերևու թվում էր, թե հիմնադրամը այսպես ապակաղական կառույց է, բայց շատ ավելի քաղաքականացված էր իր գործունեությունը, իսկ 18 թվականից հետո հիմնադրամի գործունեությունը ընդհանրապես քաղաքականացված չի, բայց ցավոք, այո, աշճանաբար սկսեցին փորձել հիմնադրամի գործունեությունը քաղաքականացնել, կապել նաև հետհեղափոխական շրջանի հետ, կապել կառավարության գործունեության հետ, կառավարության աշխատանքի հետ, իսկ 44-րդ պատերազմից հետո ուղղակի արշավ սկսեցին հիմնադրամի դեմ, եւ այո, այդ արշավը շարունակվում է միջալոց, եւ նույնիսկ տարբեր պրովոկացիաներ են արվում, եւ հատկապես հենց հեռուստամարաթոնից առաջ 1-2 շաբաթ առաջ ինչ որ մի պրովոկացիա է գծվում հիմնադրամի դեմ, եւ այդ պրովոկացիան անմիջապես տարածվում է թե Հայաստանում, եւ թե Սփյուռքի, ընդ որում ապատեղեկատվություններ են, իրենք ամբողջովին ապատեղեկատվություններ են, եւ ես կուզեմ հենց մեկ օրինակ բերել, որ մի հոդված, այսինքն տեսանյութ սպրտեց Արտակ Բեգրայանի, Արցախի նախկին արդեն պետնախարարի հարցազրույցներ, իր հաշվետու, այսպես ասած, հարցազրույցներ, որից հետո ինքը թողնել էր իր պաշտոնը, եւ լրագրողը հարց տվեց. արդյոք ճիշտ է, որ հիմնադրամը Արցախի հանրապետությունը հանում է հիմնադրամի կանոնադրությունից։ Նախ ասեմ, որ Արցախի հանրապետություն անվանումը հիմնադրամի կանոնադրության մեջ երբեք չի եղել, նշված է Լեռնային Ղարաբաղի բնակչություն, եւ այդ ապատը, եւ այսինքն պատասխանել, այսինքն այնքան հստակ չէր եւ երկար էր, եւ ի վերջո ամբողջ մամուլով եւ աշխարհով սկսեցին տարածել, որ այո, հիմնադրամը Արցախի հանրապետություն բառը եւ Արցախի հանրապետությունը ուզում է հեռացնել իր կանոնադրությունից։ Իհարկե հերքեցինք այդ ապատեղեկատվությունը, սակայն գիտեք ինչպես է, երբ որ ցեխ են շպրտում քո վրա, մինչև այդ ցեխը մաքրում ես, այսինքն արդեն մարդիկ քեզ պատկերացնում են այդ ցեխով պատված։ Ցավոք սրտի սա է իրականությունը, եւ այո, դա խանգարում է մեր գործունեությանը, բայց ասեմ, որ նման պրովոկացիաներով, նման ապատեղեկատվությամբ հիմնադրամին վատություն չեն անում, իրենք վատություն են անում թե Արցախի մեր հայրենակիցներին, եւ թե Հայաստանի մեր սահմանային համայնքներին, ու կարծում սա ուղղակի անընդունելի է, ուղղակի արդեն հոգնել ենք նման անտրամաբանական շղթաներից։ Ես 1 տարի է, որ ղեկավարում եմ այս կառույցը, Արամ Խաչատրյան համերգասրահի ֆիլհարմոնիկ նվագախումբը, իմ նշանակվելուց հետո արդեն նախնական պայմանավորություններ կար վերելակ տեղադրելու հետ կապված, ես պարզապես այդ ժամանակահատվածից արդեն ավելի խորն եմ ուսումնասիրել, ինչքանով է դա անհրաժեշտ։
իրականում դրա անհրաժեշտությունը շատ մեծ է եւ եթե ուշադրություն դարձրած լինեք, ինքը նաեւ այն մի կողմը այդպիսի հնարավորություն ունի, որը որ առաջիկայում մենք նախատեսում ենք, որ երկրորդ վերելակն արդեն տեղադրվի այդ աստիճանավանդակների արանքում եւ ինքը թույլ կտա տարեց մարդկանց եւ հաշմանդամություն ունեցող մարդկանց տեղաշարժը էլ ավելի հեշտացնելու համար։ Անշուշտ Արամ Խաչատրյան համերգասրահում բավականին չլուծված խնդիրներ կան, որոնցից մեկը որպես նախաձեռնություն հենց վերելակի տեղադրումն էր եւ այս պայդրությամբ մեծ թափով աշխատանքներ են կատարվում, զուգահեռ աշխատանքներ են կատարվում վերանորոգման հետ կապված, այսինքն սանհանգույցներն են ամբողջությամբ վերանորոգվում, որը որելի բավականին անմխիթար վիճակում են եւ հրատապ լուծումների անհրաժեշտություն կար։